Ի տարբերություն 7-րդ գումարման խորհրդարանի 8-րդ գումարման ազգային ժողովի պատգամավորներից շատերն արդեն մեքենա են վարում ու անձնական ավտոմեքենայով աշխատավայր հասնում։ Եթե 2-3 տարի առաջ պատգամավորները խորհրդարան էին գնում անգամ հասարակական տրանսպորտով, ապա այժմ նախընտրում են տաքսիներով կամ սեփական մեքենայով աշխատավայր հասնել։ Ի դեպ, նիստը սկսվելուց բացառապես րոպեներ, երբեմն վայրկյաններ առաջ։ Արգնուլ լրատվականը պարզել է, թե իշխանական պատգամավորներից ով ինչպես է աշխատավայր հասնում։ Մանրամասները տեսանյութ Ավտոսալոն եք ուզում բանը։ Չես տենում, ես եմ։ Չէ, ինչ եմ գալիս։ Ուք եք վարում։ Այո։ Բարև ձեզ, Տիկին Ջուլակյան, ձեր մեքենան էր, թե վարորդով եք գալու։ Տաքսի էր։ Չունեք անձնական մեքենա։ Ոչ, չունեմ մեքենա։ Բա ինչով եք գալի աշխատանքի։ Չեք պատրաստվում ունենալ։ Ոչ։ Վարորդ չունեք։ Ոչ։ Հանկարժեք հա մեքենան։ Չէ։ Տաքսիով։ Չունեք մեքենա։ Բարև ձեզ, վարորդներ թե ուղեք։ Տաքսի։ Չունեք մեքենա։ Ոչ։ Բարև ձեզ, ձեր մեքենայով եք թե տաքսիով։ Դուք եք վարում։ Այո։